շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաների հետ կապված ձեր խոսքը լսենք եւ այսպես։ Երևի թե սկսենք մեր այսօրվա զրույցը երեկվա Ալիևի երեկվա հայտարարություններից, ըստ էության այս մարդը այլևս բաց տեքստով հայտարարում է կամ վերահաստատում իր նախորդ հայտարարությունը, որ պետք չէ վախենալ մեզանից, տանկերով չենք գալու, մեքենաներով ենք գալու, ասում է Ալիևը։ Այսօր ոչ մի երկրում ադրբեջանցիները խնդիրներ չեն ստեղծում եւ չեն ստեղծի որևէ պետության համար։ Մենք պետք է վերադառնանք մեր պատմական փողեր ոչ թե տանկերով, այլ մեքենաներով։ Դրա համար իհարկե գլխավոր խնդիրը պետության վրա է։ Հետևաբար ադրբեջանցիների վերադարձը ժամանակակից Հայաստան չպետք է վախեցնի Հայաստանի ժողովրդին եւ պետությանը։ Խնդրեմ այս մասով ձեր տեսակետը արտահայտեք։ Նաեւ երեք Ալիևը խոսում էր այն մասին, որ չկա Սևանա լիճ, կա Գյոյչա լիճը, հայտարարում է Ալիևը, ասելով, որ որևէ քարտեզի վրա չկա Սևանա։ Խնդրեմ։ Դե ադրբեջանցիների վերադարձի հետ կապված, օրինակ Հայաստանի օրենքով Ֆրանսիայի քաղաքացին իրավունք ունի գալ Հայաստան, գնել անշարժ գույք եւ մշտական բնակություն հաստատել, զբաղվել բիզնեսով եւ այլ եւ մյուս բաներով։ Այդ թվում նաեւ, չգիտեմ, Գերմանիայի քաղաքացին, Ռուսաստանի քաղաքացին, ԱՄՆ քաղաքացին եւ մյուս բոլոր երկրների քաղաքացիները։ Այսինքն քաղաքացիությամբ պայմանավորված Հայաստանում չկա օրենք, որը արգելում է այս կամ այն երկրի քաղաքացիներին գալ Հայաստան մշտական բնակության։ Նույնիսկ մարդ կարող է այլ երկրի քաղաքացի լինել, այլ ազգության պատկանել, բայց գա Հայաստան, դիմի Հայաստանի քաղաքացիություն ստանալու համար եւ բնակվել Հայաստանում։ Հիմա նույնը վերաբերվում է Ադրբեջանին, քանի որ Ադրբեջանի հետ արդեն խաղաղություն, արդեն թշնամի չենք, պետական մակարդակով նկատի ունեմ։ Ուրեմն մյուս Ադրբեջանի քաղաքացին, մյուս բոլոր քաղաքացիների նման, մյուս բոլոր երկրների քաղաքացիների նման կարող է գալ Հայաստան, բնակվել, քաղաքացիություն ստանալ, նույնիսկ անշարժ գույք ձեռք բերել, բիզնեսով զբաղվել եւ այլն։ Դե այդպես կարող են հազարավոր ադրբեջանցիներ գալ, այսինքն օրենքը չի արգելում, հետեւաբար կարող են գալ եւ Ալիևը հենց դա էլ նկատի ունի։ Բայց հարցն է, որ Ադրբեջանում չեն ասելու իրենց քաղաքացիներին, որ գիտեք, ով ուզում է թող գնա Հայաստան։ Իրենք պետական ծրագիր են մշակելու, ընտրելու են նրանց, որոնց որ ուզում են բերել Հայաստան եւ այսինքն հազարներով են գալու միանգամից։ Այսինքն այնպես չի, որ ինքնահոսի թողեն ասեն դե լավ գան չէ։ Հատուկ ծրագիր են իրականացնելու, որ իրեն գան այստեղ բնակվեն։ Հա հնարավոր է առաջի փուլում կան բնակվեն, իրենց լավ պահեն, կարգին պահեն, որ Հայաստանի բնակչության զգոնությունն էլ թույլատնեն, ասեն դե տեսակ եկան ոչ մի բան չի կատարվում։ Մեզ համար հանգիստ էլի շարունակում ենք ապրել։ Հա հիմա ադրբեջանցի են փողոցում, դե մեկ-մեկ լսում ենք ադրբեջաներեն խոսք, բայց ինչ նորմալ ապրում ենք, ռեստորան, կաֆե նորմալ էլ գնում ենք, կասկադում նորմալ սուրճ ենք խմում, ինչ ասեմ էլ կինո գնում ենք, ինչ անում ենք միջև հիմա անում ենք, ուղղակի կողքերս մի քիչ ադրբեջանցի է հայտնվել։ Այսինքն մեծ հաշվով են քնած զանգվածի մոտ ոչինչ չի փոխվելու։ Իրենք շարունակում են զբաղվել իրենց առօրյա գործերով։ Ոնց որ միջև հիմա տեսնում էինք, չգիտեմ, Իրանից եկածներին, Ռուսաստանից եկածներին, տեսնում ենք մեր առօրյա գործերով զբաղվում ենք։ Նույն ձևով ադրբեջանցիներ ենք տեսնելու եւ բայց համեմատեք Իրանից եկածների, Ռուսաստանից եկածների, չգիտեմ, Սաուդյան Արաբիայից եկածների, թշնամիներ են այս մարդիկ եւ մենք դες ասի, իրենք գալու են, սկզբի շրջանում կպահեն իրենց լավ, սկզբի շրջանավորն է, այսինքն երբ որ այնքան ժամանակ, ինչքան որ Ադրբեջան պետությունը կորոշի, որ պետք է նորմալ պահեն։ Կպահեն, կապրեն, ցույց կտան հայերը կհամոզվեն, որ ոչ մի խնդիր չկա իրենց հետ, շատ լավ են, օրինապահ քաղաքացիներ են, հարկեր են մուծում, այսինքն այդ ամեն ինչը այդպես սկզբի շրջանում այդպես է լինելու։ Մինչև որ
այստեղ բավական ուժ ձեռք կբերեն, բիզնեսներ կհիմնեն, ինչ որ տեղերում փոքր, այսպես ասենք, համայնքներ կունենան, կամաց այդ համայնքները կաճեն, ՀԿ-ներ կստեղծեն, այդ ՀԿ-ները կսկսեն Հայաստանում գործունեություն ծավալել, ինչպես մյուս բոլոր ՀԿ-ները, ասենք, եթե հայ է ստեղծում, էլ նույն ձևի ֆինանսավորում կստանան, հիմա եթե առաջ Սորոսից էր, հիմա էլի Սորոսից է ուղղակի ուրիշ ձևերով են ստանում, հիմա էլ կավելանա եւս մի ՀԿ-ների խումբ Ադրբեջանից ֆինանսավորվող։ YouTube ալիքներ կստեղծեն, հայերենով քարոզություն կվարեն, այսինքն մի բան, որը Հայաստանի օրենքներով արգելված չի։ Եվ այդպես, ինչպես ասում են, կտրնավորվեն մինչև այն պահը, երբ որ Ադրբեջանը կորոշի, որ եկել է պահը այդ գործոնը իրենց ադրբեջանցիներին Հայաստանում ներկայացան գործոնը օգտագործել քաղաքական նպատակներով։ Այսքան բան։ Նիկոլ Փաշինյանի խաղաղությունը սա է խաղաղության պատասխանը Ալիևի։ Դե այո, սա է։ Հիմա պետությունը ասում է ես գամ ինչի գամ զենքով գրավեմ, եթե կարող եմ առանց զենքի գրավել։ Մանավանդ որ այնպես չի որ Ադրբեջանի հասարակությունը այդպես մի ոգևորված է նոր պատերազմով, բայց ամեն դեպքում եթե առանց պատերազմի հնարավոր է, իհարկե կգամ գրավեն առանց պատերազմի, որևէ խնդիր այստեղ չկա։ Չնայած մյուս կողմից պատերազմի էլ է պատրաստում, այսինքն այդ որ ասում է մեր պատմական հողերն են ինքը ինչ մոտիվացնում է Ադրբեջանի հասարակությանը, որ գիտեք, ճիշտ է մի պատերազմ արեցինք, Ղարաբաղը հետ բերեցինք, բայց էլի բաներ կա հետ բերելու, այդպես մի Ղարաբաղը հետ չբերեցինք, օկուպացրեցինք։ Մի չէ, դե իրենք ասում են հետ բերեցինք, իրենց տեսանկյունից եմ ասում են հետ բերեցինք, հիմա ասում հա ճիշտ է, երկրորդ պատերազմել չեք ուզում պատերազմ լինի, բայց տեսնում եք պատմական հողեր ունենք դեռ բերելու, առայժմ կգնանք այնտեղ մեքենաներով, բայց եւ հարմար պահ իհարկե պատերազմն է լինելու։ Այսինքն Ադրբեջանն էլ ասել պատերազմով հարց լուծի ու ինքը դա չանի, իհարկե օգտվելու է։ Եվ ադրբեջանցիների գալը լծակ է լինելու Ադրբեջանի ձեռքին Հայաստանի վրա քաղաքական ճնշումներ գործադրելու եւ զիջումներ ստանալու համար։ Երեք մեկնաբանելով Ալիևի հայտարարությունը, Ալեն Սիմոնյանը ասում է Ալիևի տեքստի մեջ ազատագրելու բան չեմ տեսել։ Չնայած նրան, որ շեշտադրում կա այնտեղ պատմական հողերի մասին ինքը խոսում իրենց։ Հակառակ ասում մենք պետք է մեքենաներով վերադառնանք, խոսքը տանկերի մասին չէ, ասում է Ալեն Սիմոնյանը։ Դե հա ինքը կրկնում է Ալիևի ասածը, ինչ որ դե ես այն ինչ որ ասում եմ, այսինքն գալու են սովորական մարդկանց պես քաղաքացիների պես սկսեն բնակվել եւ սկսել Հայաստանի ներքին կյանքի վրա ազդեցություն թողնել։ Չեմ ասում օրենքի խախտումներով, օրենքով։ Հիմա եթե պատկերացրեք այն ՀԿ-ների ներկայացուցիչները, որ վերջերս եկել էին Հայաստան, կան Հայաստանում արդարադատության նախարարությունում հասարակական կազմակերպություն բացեն, ստանան մեծ ֆինանսավորումներ եւ սկսեն ինչ-որ գործունեություն ծավալել, ենթադրեն քարոզչական բնույթի։ Ընդ որում այնպես չի, որ այդ գործունեությունը ծավալելիս գալու են Հայաստանում լեկցիաներ կարդան, որ հայերը մեր թշնամիներն են եւ այլ, չէ, ասելու են խաղաղություն, այլևս պետք է իրար հետ լավ լինենք, եկեք միասին քննենք մեր համատեղ պատմությունը, ինչ է եղել, ոնց է եղել նախկինում, ինչու է այդպես եղել, այսինքն այսպես աստիճանաբար կմտնեն մեր հանրային կյանք, կսկսեն հանրային կարծիքի վրա ազդեցություն թողնել։ Եվ երբ որ իրենք կզգան, որ այնքան լծակ են ձեռք բերել, որ կարող են արդեն քաղաքական, տնտեսական, ռազմական եւ այլ բնույթի հարցեր լուծել, այդ լծակը օգտագործելով դա կանեն։ Աշխարհում ամեն մի սանտիմետր քառակուսի սանտիմետր հողը արդեն վերցված է ինչ-որ մեկի կողմից։ Ազատ հող աշխարհում չկա։ Հետևաբար, երբ որ մեկը ուզում է իր հողերը ընդլայնել, ինքը պետք է ուրիշի հաշվին ընդլայնի։ Դե հիմա Ադրբեջանն ասում է, ես իմ հողերը կընդլայնեմ ուրիշի Հայաստանի հաշվին։ Բայց որ դա չերևա, որ դա օկուպացիա է, այնքան ասում է, չէ, դա պատմական Հայաստան, չգիտեմ, սա այս անունը չի եղել, այն անունը չի եղել, Երևանը, չգիտեմ,
ոնց է կոչվել հայերը երկվոր են եւ այլ, այսինքն սա սովորական զավթողական քաղաքականության, որը հազարամյակների ընթացքում մարդկության պատմության մեջ եղել է, շարունակությունն է։ Հազարավոր պատերազմներ են եղել հողի համար։ Մեծ հնարավոր է որ առանց պատերազմի, այսինքն տրոյական ձի պատմություն կա, չէ՞, որ տրոյական ձի են ուղարկում եւ քաղաքը գրավում են առանձնապես մեծ զորքի։ Հիմա էլ նույնն է, քանի որ ամեն քառակուսի սանտիմետր հող աշխարհում վերցրած է, ուրեմն պետք է խափելով, գրավելով, հարձակվելով հող փոկեն, Եթե մենք հնարավորություն ունենանք, ասենք բացի Լեռնային Ղարաբաղը, որ ունենք, ավել հող փոկենք, Ադրբեջանից փոկելու ենք։ Դա նորմալ պետության ձգտում է։ Եթե դու ուժեղ ես, ունես հնարավորություն հարևանից ինչ որ բան փոկելու կուլ տալու, դու կուլ ես տալու։ Դա ազգերի մրցակցության ստանդարտ օրենքներ են, որոնք հազարամյակների ընթացքում գործում են։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հայտարարում է ավելի քան 30 տարվա կոնֆլիկտը լուծված է քաղաքական առումով։ Արդյոք բայց սոցիալ-հոգեբանական առումով հնարավոր չէ անջատիչն անջատել ու արգելակները կանգնեցնել։ Դե քաղաքական առումով նկատի ունի, որ Լեռնային Ղարաբաղ չկա, Մինսկի խումբ չկա, Հայաստանը ճանաչում է Արցախը Ադրբեջանի մաս արդեն ճանաչել է, այսինքն վերջ, Ղարաբաղի հարցը փակված է քաղաքական առումով, Ղարաբաղի հետ կապված խոսելու ոչ մի բան չկա, վերջ, դա է ասում, սոցիալ-հոգեբանականն էլ, որ մարդկանց մոտ կամ ի զգալի մարդկանց զգալի քանակ Հայաստանում, որոնց գիտակցության մեջ դեռ պահպանվում է Արցախ անունը, հիշողությունները եւ մյուս բաները։ Հիմա սոցիալ հոգեբանությունն էլ պետք է սոցիալ հոգեբանության մեջ էլ պետք է այդ կոնֆլիկտը լուծվի։ Դա իհարկե տենց չի լուծվի մի ցանկությամբ, բայց ինչ որ սերունդ փոխվի եւ նրանք որոնք որ ինչ որ մասնակցություն ունեցել Արցախի ազատագրման գործում արդեն տարիքները առնեն, գնան արդեն անցյալում լինեն, այդ դեպքում արդեն այո, սոցիալ հոգեբանությունն էլ կփոխվի։ Դե հիմա եթե ճիշտը խոսանք, հաջորդ սերունդը դժվար թե նույն մոտիվացիան ունենա, ինչ որ երեկվա սերունդը կամ թեկուզ այսօրվա սերունդը։ Սերունդ այդ մոտիվացիան ընկնելու է, որտեվ ինքը քարոզությունը դրան է նպաստելու։ Ես չգիտեմ, այս մարդը ամեն կերպ փորձում է հրաժարվել արցախցիներից, ներքին տեղահանվածների, փաստականների վերադարձի օրակարգը համարում են վտանգավոր, որովհետև դա նշանակում է վերադառնալ կոնֆլիկտի նախնական պարամետրերին։ Դե դա է ասում, այսինքն եթե հարցս բարձրացնում, որ պետք է վերադառնան, այսինքն պետք է ասես ինչի համար ես ուզում որ վերադառնան, ասում ես որտեվ դա իրենց պապական տունն է, հողն է, Հիմա եթե դա ասցիր, հիմա եթե Ադրբեջանը ասեց խոչընդոտեց, ինչ որ խոչընդոտներ ստեղծեց, խանգարեց, դե ուրեմն նշանակում է քո ուզածին պետք է տեր կանգնես ինչ որ ձևով, արդեն նշանակում է որոշակի կոնֆլիկտի մեջ ես մտնում Ադրբեջանի հետ։ Պարզ է, այո, եթե ուզում ես վերադառնալ, պետք է ինչ որ որոշակի Ադրբեջանի հետ կոնֆլիկտի մեջ մտնես, թեկուզ քաղաքական որոշ հարցերում։ Պարզ է, Ադրբեջանը չի ասելու դարպասներս բացում, էստի համեցեք, եկեք ձեր տները նորից ապրեք։ Բնականաբար ոչ, ես էլ ձեր անվտանգությունը կպահեմ։ Հետևաբար եթե դու այդ հարցը բարձրացնում ես, ուրեմն ըստ էության Ղարաբաղի հարցը պահում ես եւ ապագայում էլ դա կարող է եւս կոնֆլիկտի վերածվել, որտեղ Ադրբեջանը կարող ասի, չէ, չեմ ուզում որ վերադառնան օրինակի համար։ Բայց եթե դու ասել ես եւ տերես կանգնում այդ քո ասածին, ուրեմն պետք է կոնֆլիկտի մեջ մտնես։ Դե դա նույն տրամաբանությամբ է, այսինքն կոնֆլիկտ չկա,
չենք էլ ուզում այնց անենք, որ այդ կոնֆլիկտը ապագայում լինի։ Դա է ասում, իր քաղաքականությանը հավատարիմ է մնում տվյալ դեպքում իշխանությունը։ Փակել հարցը մինչև վերջ, ընդհանրապես մոռանալ չհիշել։ Նույնիսկ նա այն չեն քննարկում, որ թող հայերը վերադառնան Ղարաբաղ որպես Ադրբեջանի մաս, այսինքն որպես օրինակ Ադրբեջանի քաղաքացի, դա էլ չի քննարկվում։ Հարցն չի, որ ես կողմ եմ կամ դեմ եմ դրան։ Հարցն է, որ դա էլ չի քննարկվում, այսինքն որևէ ձևով հայերի վերադարձ Ադրբեջան, թեկուզ եւ Ադրբեջանի քաղաքացիների տեսքով կամ որպես հայկական համայնք Ադրբեջանի, դա էլ նույնիսկ դա չի քննարկվում։ Որպեսզի Ալիևին իզուր տեղը չբարկացնեն, ապագայում էլ հաջորդ սերունդները չուզենան, ասենք այդ եթե այնտեղ հայեր վերադառնան, այդ հայերին պաշտպանելու նպատակով նոր կոնֆլիկտ ստեղծեն։ Բայց դա Փաշինյանի քաղաքականություն չի, տվյալ դեպքում դա ավելի հեռուն գնացող քաղաքականություն է, արևմուտքինն է, որտեղ իրենք ինչ են հաշվում, ասում են, եթե հայերը այսօր վերադարձան, թեկուզ եւ Ադրբեջանի քաղաքացիների տեսքով։ Բավական մի 20 տարի հետո Հայաստանում այնպիսի իշխանություն եղավ, որը ուժեղացավ, այդ իշխանությունն էլ ասի, քանի որ Ադրբեջանում, Ղարաբաղում հայեր են ապրում, իրենց էլ այնտեղ լավ չեն նայում, ես պետք է ուժով պաշտպանեմ այնտեղ ապրող հայերի իրավունքները։ Գնան էլ ինչ որ բան ազատագրեն ու այս կարևոր ռեգիոնը, որտեղ նաև տարանցիկ ուղիներ կան եւ այլ, նորից արևմուտքի վերահսկողությունից դուրս գա։ Այսինքն սա շատ ավելի հեռու գնացող աշխարհաքաղաքական նպատակ ունի հայերին չվերադարձնել Ադրբեջան։ Տվյալ դեպքում Ղարաբաղ։ Ադրբեջանցի պատգամավորն էլ իր հերթին ասում է, եթե մի օր Ալիևի ելույթը լսեք Երևանից, ուրեմն իմացեք, որ Ալիևը վերադարձրել է ոչ միայն, այսպես ասենք, Հարավային Կովկասը վերադարձրել է Պետրոս Առաջինից։ Խնդրեմ, այս ինչի դրսևորում է։ Դե ամենայն հավանականությամբ դե Ալիևին հրավիրել էին, չէ՞, Երևան, ինչ որ մի բան, ինչ որ չեմ հիշում, ինչի մասնակցելու։ Ենթադրում եմ, որ այդ մարդը ասում է հետևյալը, որ Ալիևը Երևան կգա եւ ելույթ կունենա միայն մի դեպքում, եթե ինքը լինի Հարավային Կովկասի, այսպես ասենք, տիրակալը, նայողը, Հայաստանի մասով էլ բնականաբար, Վրաստանը երևի չէ, բայց Հայաստանի մասով եւ ինքը կգա որպես Հայաստանի, այսպես ասենք, տերտիրակալ, Երևանում ելույթ կունենա, ինչի՞ չէ։ Հիմա ասենք Սիրիայում ոնց եղավ, իշխանություն փոխվեց, հիմա Սիրիայի նոր ղեկավարը Էրդողանի առաջ գլուխ է խոնարհում, ընդունում է, ղեկավար է, թվում է թե ֆորմալ առումով ղեկավար կա այնտեղ, բայց ինքը Թուրքիայի ղեկավարի ասածներն է անում, այսինքն Սիրիայի իշխանությունը ենթարկում է Թուրքիային, չնայած որ ֆորմալ առումով անկախ պետություն է։ Նույնն էլ այստեղ, հիմա Ալիևը ասում է, ինչ կամ խոսեմ, ես կգամ որպես հաղթող եւ որպես ձեր ղեկավար կգամ Երևանից ելույթ կունենամ։ Կարծում դա է։ Ես ամբողջությամբ չեմ կարդացել այդ իր ասածը, բայց կոնտեքստից դա է հասկացվում, որ Ալիևը հենց այնպես չի գա Երևան խոսի։ Կգա այն ժամանակ, երբ որ ինքը իշխանություն ունենա ամբողջովին, իշխանություն ունենա Հայաստանի ներքին process-ների վրա, այդ ժամանակ որպես իշխանություն ունեցող անց կգա, ղեկավար կգա Երևանում ելույթ կունենա։ Այսինքն ըստ իրենք խոսում են այլևս բաց տեքստով Հայաստանի կապիտուլացվելու մասին։ Դե այո, հələ որ կապիտուլյացիան չեն օգտագործում բառը, բայց ըստ էության դա է, այո։ Դե կապիտուլյացիան լինում է ռազմական ճանապարհով պարտության դեպքում, երբ որ դու ստորագրում ես,
լինում է փափուկ ուժով, երբ որ այդպես մեքենաներով գալիս են եւ ներքին process-ները, տնտեսական, դեմոգրաֆիական եւ այլ տեսակի process-ները վերցնում են իրենց ձեռքը։ Զանգեզուրի միջանցքի բացմամբ կբացվի Թուրքիայի միջով անցնող արևելք արևմուտք գիծը տարածաշրջանը, որտեղ մենք գտնվում ենք, կդառնա ամենանշանակալիցներից մեկը փոփոխող աշխարհակարգում, քանի որ հենց այստեղ է անցնում միջին միջանցքը, ասել է Ադրբեջանում Թուրքիայի դեսպանը։ Խնդրեմ միջանցքի մասով եւ այստեղ նորից տարածաշրջանի կարևոր խաղացողների Ռուսաստան, Իրան հակասությունները։ Դե քանի անգամ արդեն ասել ենք, սա Հայաստանի տարածքով անցնող կոմունիկացիաները լինելու են միջին միջանցքի մաս, այդ միջին միջանցքի շահառուները տասնյակ պետություններ են, այդ պետությունների մեջ ոչ մի դաշնակից Հայաստանը չունի։ Ես ասել եմ, անկախ նույնիսկ եթե ճանապարհները գործեն մեր իրավասության ներքո, մեր զինծառայողները հսկեն այդ ճանապարհները, միևնույն է, իրենց աշխարհակաղակական կարևորությունը այնքան մեծ է, որ դա ըստ էության աշխատելու է որպես Զանգեզուրյան միջանցք։ Որտեվ այնքան մեծ է իր նշանակությունը, որ ուղղակի Հայաստանին կստիպեն, որ նա համաձայնվի այն պայմանների հետ, որոնք որ շահեկան են այդ միջին միջանցքի շահառու պետություններին։ Դրանք տասնյակ պետություններ են Չինաստանից սկսած մինչև Եվրոպա։ Պարզ է, որ այդ երկրների ճնշմանը Հայաստանը չի կարող դիմակայել եւ ասել ոչ։ Դե հետեւաբար ճնշելու են, ստիպելու են, որ օրենքներ փոխենք, իրենց ուզած ձևով որ այդ ճանապարհները գործեն, այսինքն դա սա այն որ ես իմ փաստաթղթերում գրել եմ, որ մեր ինքնիշխանություն, մեր իրավազորություն եւ իրավասության ներքո են լինելու, դա ոչ մի բան չի նշանակում։ Այսօր այդպես կգրեն, վաղը այլ բան կպարտադրեն։ Իսկ քանի որ Հայաստանն էլ ըստ էության մի կողմ է քաշվել իր միակ դաշնակցից, որը ի վիճակի էր այդ արտաքին ճնշումները չեզոքացնել, հենց դրա համար էր ուզում, հենց դրա համար էր նոյեմբերի 9-րդ կետը, որ ռուսները կանգնեն, որ արտաքին ճնշումները այդ ճանապարհների նկատմամբ կարողանան չեզոքացնել։ Դե քանի որ այդ փաստաթուղթը նոյեմբերի 9-ի հայտարարությունը չկատարվեց, 9-րդ կետն էլ չկատարվեց, հետեւաբար մենք չունենք հիմա չենք ունենալու այդ ճանապարհի նկատմամբ ճնշումները չեզոքացնող ուրեմն պետություն։ Դա կարող է լինել Ռուսաստանի Դաշնությունը եւ կլիներ, եթե Ռուսաստանի սահմանապահները այնտեղ կանգնեին, որ ընդհանրապես Հայաստանի ինքնիշխանությունը եւ իրավասությունը չէր խախտում, ոչ էլ որևէ ձևով մեր տարածքային ամբողջականությունը, որտեղ այդ սահմանապահները կանգնելու են եւ գործելու են մեր օրենքներով։ Այսինքն այնպես չի, որ իրենց օրենքներով են գործել, նախ մեր օրենքներով, երկրորդն էլ դա ընդհանրապես ինքնիշխանության հետ կապ չունի, որտեղ դրանից Հայաստանի կառավարության գործունեությունը որևէ ձևով չէր սահմանափակվելու։ Ուղղակի ռուսների կանգնելու իմաստը այն էր, որ իրենք արտաքին ճնշումները այդ ճանապարհի վերաբերյալ վերցնեն իրենց վրա չեզոքացնեին։ Եվ մենք էլ այդ առումով ավելի հանգիստ կլինենք, բայց դա չեղավ, այդ նշանակում է, որ աշխարհակաղակական կշիռը այդ ճանապարհների, այդ միջանցքի այնքան մեծ է լինելու, որ մենք ուղղակի ինչ ստիպեն անելու ենք։ Եվ ըստ էության ինքը Զանգեզուրյան միջանցք է դառնալու, ըստ էության։ Թղթի վրա ինչ ուզում են թող գրեն, կարող են գրել, բայց ըստ էության այդպես է լինելու։ Այս պարագայում կուզեմ հասկանանք Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները արդյոք սառույցը հալվում է թե ոչ, եւ նաեւ Ռուսաստանը Չկային զենքի ցուցադրություն ապահովեց, խնդրեմ։ Դե Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները մի քիչ սկսեցին տաքանալ, երբ որ Ադրբեջանը իր հարցերը լուծեց, ըստ էության Միացյալ Նահանգներում այն ինչ պետք է իրեն ստորագրեց, կարծում եմ Ռուսաստանի հետ հարաբերությունները սրելու իմաստը հենց դա էր, որ նա, այսպես ասենք, բարոյական ճանապարհ էր ման գալիս նոյեմբերի 9-ի փաստաթղթի վրայից փախչելու, եւ ինքը դա արեց։ Դրա համար էր պետք, բայց ընդհանուր առմամբ
իհարկե Ռուսաստան-Ադրբեջան հարաբերությունները եւ ընդհանրապես Ռուսաստան եւ հետխորհրդային տարածքի հարաբերությունները իրենք գնալով սառելու են, քանի դեռ Ռուսաստանը ԱՄՆ-ի հետ չկա պայմանավորվածություն, որ հետխորհրդային տարածքը դա իր կարմիր գիծն է եւ Միացյալ Նահանգները այնտեղ որևէ քայքայիչ գործունեություն Ռուսաստանի դեմ ուղղված չպետք է իրականացնեն։ Այսինքն Արևմուտքը շարունակելու է աշխատել հետխորհրդային տարածքի երկրներում եւ իրենց աստիճանաբար փոկել Ռուսաստանից, կտրել կապերը, թշնամացնել։ Մեկի հետ ավելի արագ է ստացվում դա անել, մյուսի հետ ավելի դանդաղ է ստացվում, բայց իրենք շարունակելու են, քանի դեռ ԱՄՆ-ն եւ Ռուսաստանը չգան համաշխարհային մեծ պատմական նշանակություն ունեցող պայմանավորվածության եւ ԱՄՆ-ն ընդունի, որ հետխորհրդային տարածքը դա Ռուսաստանի պատասխանատվության եւ ազդեցության գոտին է եւ ինքը այնտեղ անելիք չունի։ Նկատի ունեմ այնպիսի անելիք, որը որ սպառնալիք է Ռուսաստանի համար։ Բայց ԱՄՆ-ի հետ պետք է խոսել միայն ուժի լեզվով, ինքը այլ լեզու չի հասկանում։ Եվ Ռուսաստանը այդ լեզվով խոսում է։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը ըստ էության խայծ տվեց Տրամփին, եւ Տրամփը այդ խայծը կուլ տվեց։ Երբ որ նա հայտարարեց Ռուսաստանի նոր ստրատեգիական միջուկային զինատեսակների փորձարկման մասին, հաջող փորձարկման մասին, դրանից հետո Տրամփը ինչ արեց։ Նա ասաց, որ իրենք պետք է նախապատրաստեն միջուկային փորձարկում։ Այսինքն Տրամփը կերավ Պուտինի տված խայծը, որտեղ ցանկացած քննարկում ԱՄՆ-ի եւ Ռուսաստանի միջև, որը վերաբերվում է ռազմավարական միջուկային զենքին, աշխատում է ի վնաս Միացյալ Նահանգների։ Այդ քննարկման մեջ Միացյալ Նահանգները պարտված են դուրս գալու։ Ինչու՞։ Որտեղ երբ որ Ռուսաստանի հասարակությունը տեսնում է, որ նման քննարկումներ են ընթանում, որ Ռուսաստանը ունի նորագույն զինատեսակներ եւ նման բաներ, այդ հասարակությունը հպարտությամբ է լցվում, որ իմ պետությունը նման զինատեսակներ ունի։ Հա, ինքը հասկանում է, որ հակառակորդն էլ վատ զենքեր չունի եւ միջուկային պատերազմ կարող է լինել, բայց դրանից Ռուսաստանի հասարակությունը չի վախենում։ Հա, ինքը ասում է, թող խփեն, մենք եք խփենք։ Այնքան պատերազմներ են տեսել ռուսները հայրենական, ով ասես եկել է փորձել իրենց հողի վրա իրենց գրավել, իրենք դրանից չեն վախենում։ Երբ որ ամերիկյան հասարակությունն է սկսում կարդալ, որ ինչ որ միջուկային զենքի փորձարկումներ, որ հնարավոր է ռազմական բախում լինի միջուկային զենքով, ամերիկյան հասարակությունը սկսում է նյարդայնանալ, խուճապի մեջ է անգնում, որտեղ իր կոմֆորտ վիճակը սկսում է խաթարվել։ Ասում է ոնց, այն առավոտվա իմ սերիալները չեմ նայելու, ասենք ամերիկյան տնային տնտեսուհիները, ասում են ոնց, առավոտվա այդ իմ սովորական կյանքը, որ սկսում եմ չեմ նայելու, կամ մյուս մասնագիտության տեր մարդիկ իրենց կոմֆորտ վիճակ, որ ամեն օր դուրս են գալիս, այդպես գեղեցիկ սաներված, չգիտեմ, սուրճ խմելով, գնում աշխատանքի, այսինքն կոմֆորտ վիճակ է Ամերիկայում, որտեղ իրենք երբեք արտաքին ինտերվենցիա չեն տեսել ոչ մեկի կողմից։ Իրենք մեկ էլ հանկարծ պարզվում է, որ ինչ որ ռուսական հրթիռի պատճառով այդ կոմֆորտ վիճակը կարող է խաթարվել։ Եվ ամերիկյան հասարակությունում սկսում է խոճապ։ Այդ խոճապը սկսում է ճնշում գործադրել իշխանությունների վրա, ասում են շուտ գնացեք ռուսների հետ պայմանավորվեք։ Ինչ են ուզում ձեզնից։ Կիևն են ուզում, Հարավային Կովկասն են ուզում, Միջին Ասիան են ուզում։ Տվեք, թող գնան այդ ռուսները։ Միայն հանկարծ Նյու Յորքի վրա ոչ մի սպառնալիք չլինի, մենք մեր սերիալները, մեր շոուները, մեր, չգիտեմ, բեյսբոլի խաղերը եւ մյուս բաները նորմալ ձևով իրականացնենք, մեր կոմֆորտ վիճակը խնդրում եմ մի խաթարեք։ Դե հիմա այդ կարծում եմ Ռուսաստանը եւ Ռուսաստանի նախագահ գտել է եւ բռնել է, ինչպես ասում են, ԱՄՆ եւ Տրամփի թույլ տեղը եւ հիմա ինքը շարունակելու է գնալով ավելի շատ սեղմել այդ թույլկետի վրա, այսինքն ստրատեգիական միջուկային զենքի հետ կապված քննարկումները ավելի են շատանալու,
փորձարկումների հետ կապված ավելի են շատանում եւ Տրամփն այս խայծը կերավ ինքը մտավ այդ քննարկման մեջ։ Դե եթե մտավ, ուրեմն նշանակում է ԱՄՆ պարտության սկիզբը արդեն դրվել է։ Երբ դա կլինի, չգիտեմ, կարծում եմ 7 տարի հետևում չի։ Բայց դա կարող է լինել 1 ամիս հետո, կարող է լինել 1 տարի հետո, 2 տարի հետո, բայց այդ սկիզբը արդեն դրվել է։ Իսկ երբ որ այդ պարտությունը կլինի եւ ԱՄՆ-ն հետ քայլ կանի եւ իրենք կգան պայմանավորվածության, հետ խորհրդային տարածքը գեղեցիկ ձևով կվերադառնա Ռուսաստանի ազդեցության գոտի։ Բայց մինչ այդ պետք է, այսպես ասենք, դիմանալ, գոտիները ձգել եւ մինչ այդ օրը կգա, որտեղ մինչ այդ օրը գալը դեռ պետք է, այսպես ասենք, հնարավորինս քիչ կորուստներ ունենալ։ Եվ վերջում եկեղեցու վրա այս արշավը, որը իրականացնում են, մինչև անգամ միջազգային լրատվամիջոցներն են գրում, քրիստոնյաները հալածվում են քրիստոնեությունն ընդունած առաջին երկրում։ Խնդրեմ ես մասով ձեր տեսակետը, մինչև ուր է գնալու Փաշինյանը եւ որն է իր իրական նպատակը։ Շարունակվելու է սա բնականաբար։ Սա Փաշինյանի պատերազմը չի, սա ուղղափառության դեմ պատերազմը։ Իսկ այդ ուղղափառության դեմ պատերազմը բնականաբար ոչ Փաշինյանը սկսել է, ոչ էլ ինքն ավարտելու է։ Ուղղակի ամեն երկրում բնականաբար արևմուտքը գտնում է նրանց, ովքեր որ այդ պատերազմը իրենց երկրում իրականացնելու են։ Հայ առաքելական եկեղեցին պատկանում է հին ուղղափառ եկեղեցիների ընտանիքին եւ որպես ուղղափառության դեմ պատերազմի մաս հարցակում են գնում նաև հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Նրան կրոնական այլ կենտրոններին ոչ ուղղափառ ենթարկեցնելու նպատակով ինքնիշխանությունը, ինքնուրույնությունը խլելու նպատակով։ Եվ քանի որ այս process-ի հեղինակը Փաշինյանը չի, որ մի հատ էլ ինքը իրան ճնշենք, ասենք կանգնեցրին, ինքն էլ կանգնեցրին։ Ուրեմն սա շարունակվելու է, որտեղ ուղղափառությանը պատերազմ հայտարարած երկրները չեն կանգնելու ոչ մի բանի առաջ։ Փաստը մնում է փաստ, որ Հայաստանում արդեն նախադեպ է, որ մի քանի բարձրաստիճան հոգևորական թեմերի առաջնորդներ բանտում են, եկեղեցու պարակտման սերմերը դրված են արդեն, եւ ըստ էության հասարակությունը պատշաճ ձևով չի դիմադրում սրան։ Հա, կա դիմադրող զանգված, բայց դիմադրությունը այնքան չի, որ process-ը կանգնեցնի։ Հետևաբար տեստեր են անելու, ասենք սրբազաններին մեզ ստացրեցին, արձագանք չկա։ Լայն արձագանք նկատի ունեմ։ Նրանք ովքեր որ դիմադրում են, երեկ էլ են դիմադրում, այսօր էլ։ Խոսքը նրա մասին է լայն արձագանք։ Կաթողիկոսի դեմ ամենավերջի բառապաշարով արշավ է գնում, արձագանք չկա։ Եկեղեցին պարակտում են, արձագանք չկա։ Դե այսինքն տեսնում են ամեն քայլը անում են եւ արձագանք չկա, ուրեմն շարունակելու են այդ քայլերը անել։ Ուկրաինայում արդեն հարց է բարձրացվում Ուկրաինայի ուղղափառ եկեղեցուն օրենքով արգելելու մասին։ Այնպես որ հավաքական արևմուտքը, որ այս process-ի գլուխն է, ինքը կանգ չի առնելու իհարկե։ Մի բան իրեն կկանգնեցնի, Ռուսաստանը, վերջ։ Այսինքն, այս եկեղեցու դեմ արշավը կկանգնի միայն մի դեպքում, երբ Ռուսաստանը առավելության կհասնի Միացյալ Նահանգների նկատմամբ, Միացյալ Նահանգները կընդունեն, որ հետխորհրդային տարածքը Ռուսաստանի պատասխանատվության գոտին է, ազդեցության գոտին է, ինքը չպետք է այնտեղ քայքայիչ գործունեություն իրականացնի եւ իր դաշնակիցները բնականաբար նոր այդ ժամանակ կկանգնի։ Այնպես որ պատրաստվենք նորանոր, այսպես ասենք, process-ների եւ հարձակումների։ Բայց ցույց չի, որ մարդիկ ինչպես են արձագանքում այդ գնում է այդ աղանդավորական ծիսակարգերի եւ մարդիկ չեն գնում ցույց տալով նաեւ իրենց զվանքը իրականացնում։ Հարցը ինչի ինչքան են գնում։
միգուցե քիչ են գնում, բայց այն, որ այդ փաստը արդեն տեղի է ունենում, դե սրբազաններ են նստած, կաթողիկոսի դեմ վերջին բառապաշարով արշավ է ընթանում, այն փաստը, որ դա արդեն կա, դա արդեն ինչ որտեղ պարտություն է մեզ համար, որտեղ դա ինքնին Հայաստանում այդ երևույթները չպետք է լինեին առհասարակ։ Հարցը ինչի, որ այնտեղ տասնյակ հազարավոր մարդիկ են գնացել այդ այսպես կոչված պատարակին։ Հարցը այն է, որ այդ փաստը եղել է։ Եթե հայ հասարակությունը չուզենար դա, այսինքն զգային իշխանությունները, որ եթե դա անեն, մասսայական մեծ դժգոհություն լինելու, իրենք դա չէին անի։ Իրենք զգացին, որ ըստ էության հասարակության մեծ մասը զբաղված է իր առօրյա հոգսերով, աշխատանքով, վարկերով, չգիտեմ, ուսումով, հանգստով եւ մյուս բոլոր բաներով, իրենք ասում դե լավ, եթե այդպես է, հա դե ինչ որ մասը ընդվզում է, հա, բայց դա ինչ, այսինքն իրենք այդ ընդվզող մասին հավասարակշռում են իրենց քարոզությամբ։ Դե քանի որ լայն հասարակական մեծ ճնշում չկա, որ ժողովրդը չհասկացանք, այս ինչ է կանում այս եկեղեցու նկատմամբ, կաթողիկոսի նկատմամբ, այդքան մարդիկ գնացել են այդ եկեղեցիներում սրբազանների կողմից պսակադրվել են, երեխաներ են կնքել։ Ըստ էության, եթե ճիշտը խոսենք, հասարակության արձագանքը այնպեսին չի, որ ոնց որ մենք կուզենայինք, որ լիներ։ Ցավոք սրտի։ Դե հիմա բնականաբար օգտվելու են։ Եթե ձեզ թվում է, որ Ուկրաինայում ի սկզբանե ամենասկզբից տասնյակ հազարավոր մարդիկ էին գնում այդ պարակտման process-ին մասնակցում, ոչ։ Այնտեղ էլ աստիճանաբար սկսվեց, 10 հոգի էին գնում, Ուկրաինացիները ասում են, դե լավ, դե ինչ պիտի 10 հոգի մարդ է գնում։ Հետո աստիճանաբար դա մեծացավ, process-ները ուժ գնացան, արևմուտքը տարբեր տեսակի լծակները ստեղծեց, ուժեղացրեց, հետո բերեց հասեց այսօրվա վիճակին, այսինքն ամեն ինչ սկսում է փոքրից։ Եվ երբ որ այդ սերմը դնում են ու հասարակությունը կտրուկ ձևով այդ սերմը չի քոքից պոկում, ոչնչացնում, դե ուրեմն այդ սերմը դնողները տեստ են անում։ Մի քայլ արածին ամեն ինչ արձագանք եղավ։ Այդքան էլ բուրըն արձագանք չկար։ Ուրեմն անում են հաջորդ քայլը։ Հաջորդ քայլը արածին, էլի արձագանք չկա։ Երրորդ քայլն են անելու։ Քանի որ տեսնում ենք արձագանք չկա, իսկ դժվար թե 1 տարում կամ 1 ամսում, 1 տարում կամ 2 տարում հրաշք տեղի ունենա ու հանկարծ մեկ էլ ինչ որ քնեն արտնեն, ասեն ոնց ախր այս ինչ են անում, ճնշենք մեծ ճնշում գործադրենք չանեն, այնպես որ սա շարունակվելու է ցավոք սրտի։ Որտեվ արևմուտքը այդպես է ուզում։ Հայաստանում էլ ուժ չեն կարողանում գտնել քաղաքական ուժերը, որ արևմուտքին իր տեղը դնելու առումով։